Բարյոր, հավի, կրծքամիսը համարվում է դիետիկ միս, դա վատ չէ, դա լավ է, վատ ուղակին է, որ հարկավոր է այնպես պատրաստել, որ հյութալի ստացվի, դե չի մի տեսակ չոր է ստացվում, պատրաստելու ենք հավի կրծքամիս, լցոնած, և այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է, յուղոտ երշիկ, դեղին պանիր, հավի կրծքամիս, լոլիկ, մաղադանոս, մայոնես, աղ, աղացած կարմիր սև պղպեղներ, մանանեղ, քացախ, սալորաչիր, կանաչ պատիճավոր լոբի պահածոյացված և ձիթայուղ։ Սկսենք լցոնից։ Լցոնի համար վերցնում ենք յուղոտ երշիկը, այսքան շատ է, քանի որ երկու ուրլետ ենք փաթաթել, այսքանը լրիվ և կտրատում ենք։ Սա այսպես, սա լրաչիրը, այնպես կտրատում ենք, կայլ է մկրատով, եթե դանակով դժվար է, կեզ ավելացավ, և կտրատում ենք պանիրը, այն կտրատում ենք, որպեսի շուտ չհալվի, երբ ջերմային մշակման ենթարկ ենք հավի ռուլետը, պանիրը շատ արագ կհալվի, այդ իսկ պատճառով կտրատում ենք ոչ թե քերիչով անցկացնում։ Համարենք, որ բաղադրիչները, որով լցոնել ենք հավի կրծքամիսը, արդեն պատրաստ են։ Երշիկը մի տեսակ շատ ստացվեց, ոչինչ, որքանը կոգտագործանք, կոգտագործանք, մնացածը կուտեստում։ Հիմա մշակենք հավի կրծքամիսը, ինչ ենք անում, հերսնում ենք կրծքամիսը, բացում ենք մի կողմից, վրան պրում ենք թաղանդ, և մուրջով նսամբ բացում։ Սա հարկավոր է համ եմ էլ, և փայլուն մասով դեպի ներս հաթաթելու ենք,
փոխվել է ոչինչ։ Սակայլը ծեծել եւ դնել բացվածքին։ Ահա, այսպես։ Վերջ։ Շատ է լավ ստացվեց։ Թել։ Հատատելուց հետո կապ կպում ենք, որից հետո կտապակենք։ Տապակը տաքանում եմ, ինչ այդ, հարկավորը յուղել հաթաթած կրծքամիսը, փաստորեն ոչ թե տապակի մեջ ենք լցնում բուսայուղը, այլ հենց մթերքի վրա։ Կտանք և կտապակենք այնքան, ինչև կեղ և կապի։ Ինչ այդ կայլ է սա հավաքել։ Պատրաստենք ջեռոսի տապակը, բոլոր կողմերից լավ տապակելուց հետո կշարունակենք ջերմային մշակման ենթարկել ջեռոսում։ Վրան քաշում ենք ալյումինաթուղթ, որպեսզի խոնավությունը մնա տապակի մեջ, շուտ հալի մնա միսը, և դնում ենք ջեռոսը, ջեռոսը միացնում ենք 180 աստիճան, և թողնում ենք այնտեղ մոտ 40 րոպե։ Կամ 35 մի խոսքով։ Իսկ հիմա տեսնենք իբրև խավարդ ինչ ենք մատուցելու հավի կրծքամսի հետ։ Ես առաջարկում եմ հետաքրքիր աղցան։ Պատրաստում ենք պահած զոյացված կանաչ լոբով, այն հարկավոր է ջեր քամել, ջրքանվին,
պատրաստի պահենք եւ պատրաստենք ամենակարևորը սոուսը։ Սոուսի համար վերցնում ենք մայոնեզը, հենց սրա մեջ էլ կարելի է պատրաստել սոուսը։ Խաղողի կացախ, մանանեղ, այս ամենը համեմում ենք աղոտ խմբերով, մայոնեզը աղեր, այդ սպաճարով շատ քիչ ենք աղանում և պխպեղներ։ Լոլիկը մանր կտրատում ենք, նախքան կտրատել իհարկե հեռացնում ենք պոտխակոցը։ Հանարդիկները կտրատենք։ Վրանը ստեղ նաև կանաչ լոբին պահացուրացված և իհարկե սոուսը։ Հաստորից տացվեց աղցան, որը կմատուցենք հավի կրծքամսի հետ իպրև խաբարդ։ Տեսնենք ինչ ապսեղ ենք մատուցում։ Սեք հյութը մնացել եմ իր տեղում, մնաց տեղը դրել։ Պատրաստեք և վայելեք։ Հավի լցոնած դոշ, հավի դոշ 2 հատ, երշիկ սիրողական, մոտ 200 գրամ, կարել է փոխարինել որև է այլ յուղոտ երշիկով, դեղին պանիր 150 գրամ, սալորաչիր մի քանի հատ,
մաղադանոս փոքր փունջ, ձիթայուղ, մանանեխ 1 թեյի գդալ, մայոնեզ մոտ 100 մլլիտր, գինու կացախ 1 ճաշի գդալ, կարելի մի քիչ քիչել վերցնել, աղ պղպեղներ, կանաչ լոբի պահածոյացված 1 տուփ, լոլիկ թարմ 1 հատ։ Պատրաստման եղանակը։ Յուղոտ որևէ տեսակի երշիկը, սալորաչիրը, պանիրը կտրտել ձողիկների նման։ Հավի դոշը սուր դանակով գրքի նման բացել, վրան սննդային թաղան փռել, ծեծել, աղու պղպեղ անել երկու կողմից, ապա մի եզրին դնել, երշիկի շերտեր, պանրի շերտեր, սալորաչիրի շերտեր և մաղադանոսի տերևներ, ռուլետ փաթաթել, թելով կապ կպել, ռուլետը հարկավոր է բոլոր կողմերից ձիթայուղով լավ ուծել, տապակը տաքացնել, ռուլետները բոլոր կողմերից թեթևակի տապակել, ընդամենը պետք է կեղև ստանալ, որպեսի հյութը մնա մսի մեջ։ Ապա դրանք տեղափոխել ջերոցի տապակի մեջ, ծածկել ալյումինաթղթով և 180 աստիճան ջերմությամբ ջերոցում եփել 35-40 րոպե։ Կանաչ լոբին ջրքամել, թասի մեջ լցնել մայոնեզ, գինու կացախ ավելացնել, մանանեղ, համեմել պղպեղներով, եթե անհրաժեշտ է աղանել, հարել։ Լոլիկը ոչ մանր կտրտել, լցնել ջրքանված լոբու վրա, համեմել թեթևակի, ավելացնել սոուսը, խառնել։ Ստացված աղցանը լցնել մատուցվող ափսեի մեջ և վրան կտրտած մաղադանոս շաղտալ։ Ռուլետները հանել տապակից, ալյումինաթուղթը հեռացնել, կտրտել և մատուցել աղցանի կողքին։ Իսկ հիմա հատի կարմիր լոբով առաջարկում եմ պատրաստել շատ հետաքրքիր կծու սոուս, այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է։ Նախապես խաշված կարմիր լոբին, մաղադանոս, սխտոր, գլուխսող, կծուպի, ծիծակ, դեղին պանիր, չիլի պղպեղ, հարսած կարմիր սև պղպեղներ, աղ և բուսայուղ։ Ինչպես ասացեք, հատիկ լոբին հարկավոր է այնքան եփել, որպեսի փափուկ լինի։ Այսպես, շատ փափուկ պետք է լինի։ Այնուհետև ջրքանում ենք, ջուրը չթափեք, դրանք ջրքանվեն։ Իսկ մենք սկսենք սոխ հեռացնել։ Տապակը հայտնվում է այս օջախին։ Մի փոքր բուսայող։ Եվ մանր կտրատում ենք սոխը։ Թող տապակվի սոխը, թափանցիկը նա, այդ պահին կավելացնենք կծու պղպեղը։ Այսքանը բավական։ Ոսկ է զոց է դարել սոխը, առակ պետք է կտրատել կծու պղպեղը։ Ավելացնենք նաև սխտորը, սխտորը ճզում ենք և մանրացնում։ Հարկավոր է մի փոքր տրվել կարմիր լոբին։
ենք փոքր տապակելուց հետո կավելացնենք վրան եփա ջուրը։ Ահա։ Քեչով անցկացնում ենք դեղին փոքրը։ Ամենում ենք լոբին։ Անջատում ենք գազօջախը և ավելացնում պանիրը։ Տեսնենք, թե ինչով ենք մատուցում։ Մնաց մաղադանոս։ Եվ երջում չիլի պխպեղը։ Այն շատ հետաքրքիր գույն և համ կարաղորդի այս ճաշատեսակին։ Կայլ եմ ատուցել։ Կարմիր լոբով կծու մածուկ։ Կարմիր լոբի կարելի է վերցնել պահածոյացված 200 գրամ, կարելի է ուղակի նախապես եփել, բայց եփաջուրը անպայման պահել։ Սխտոր 2 բջեղ, սող 1 գլուխ, կանաչ ծիծակ 1 հատ, բուսայուղ 2 ճաշի գթալի չափ, դեղին պանիր մոտ 75 գրամ, պխպեղ չիլի 1-2 հատ սա զարդարելու համարը, մաղադանոս փոքր փունջ և աղ ու պխպեղներ։ Պատրաստման եղանակը։ Նախապես խաշած հատիկ լոբին առանձնացնել լոբաջրից, լոբաջուրը պահպանել։ Մանր կտրտած սոխը բուսայուղով տապակել։ Ավելացնել մանր կտրտած ծիծակը, սխտորը միասին թեթևակի տապակել։ Հենց սոխը փափկի, ավելացնել թեթևակի տրորած լոբին և այնքան լոբաջուր լցնել, որ զանգվածը չոր չլինի։ Մի քանի րոպե խառնելով եփել, համեմել աղ ու պխպեղով, ավելացնել քերած պանիրը, խառնել, կրակից վերցնել։ Լցնել ափսեի մեջ, վրան բարակ շերտատած չիլի պխպեղ, կտրտած մաղադանոս շաղտալ և մատուցել։ Այն սովորաբար մատուցում են գոլ։ Այսօր այս քանում և հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգարմես հետ պատրաստել, ասեմ, հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավի դոշ, համեմ, սխտոր, բուսայուղ, սունկ, արգանակ, կանաչ սող, կանաչ սող։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։